Մարտի Ռոզյանը իր Facebook-յան էջում գրել է. Երեք զինվորների սպանությամբ կասկածանքով ձերբակալված ժամկետային զինծառայողը նախնական տեղեկություններով իրավապահներին հայտնել է, որ զորամասում մի զինվորի գումար է պարտք եղել, ինչի համար իր ինքնասիրությունը ոտնահարել են։ Ըստ զինվորի, այդ պարտքի ու ինքնասիրությանը դիպչելու դեպքից տեղյակ են եղել այդտեղ գտնվող երեք ժամկետային զինծառայողներ։ Արդյունքում օգոստոսի 19-ի գիշերը ինքը գնացել է դոմիկ, որ սպանի անձամբ այն զինվորին, որին պարտք է եղել ու իր ինքնասիրությունն է վիրավորել, սակայն նա այնտեղ չի եղել ու սպանել է այդ երեք զինվորներին, դուրս եկել դոմիկից, ասելով, թե դիվերսիա է եղել։ Պետք է մի քանի գեներալի գլուխ թռչի իր ուսադիրի հետ միասին։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է Արդար Հայաստան կուսակցության ղեկավար փաստաբան Նորայր Նորիկյանը։ Պարոն Նորիկյան, երեք հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասի մարտական հենակետում հայտնաբերվել է երեք զինծառայողի դի, և հայտնի է, որ հակառակորդի կրակոցից չեն զոհերը։ Դուք տարիներ շարունակ ձեր փաստաբանական գրասենյակով այս խնդիրները վեր եք հանել։ Հիմա, երբ 44-օրյա պատերազմ ենք տեսել այդ ամենից հետո նման դեպքերը, ինչի հետևանք են, երբ մի կողմից թշնամին է, մյուս կողմից ոչ կանոնադրային հարաբերությունների հետևանքով զինծառայողներ են մահանում։ Նախ ցավում եմ տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ, ես կարծում եմ, որ եթե տեղի ունեցածը հակառակորդի դիվերսիայի արդյունք չէ, իսկ դատելով ՊՆ-ի պաշտոնական տեղեկությունների, այնուամենայնիվ դա դիվերսիայի հետևանք չէ եւ հակառակորդը տեղի ունեցածի հետ առնչություն չունի, ապա դա պայմանավորված է բանակում տիրող ոչ ֆորմալ ինստիտուտների գերակայությամբ, հանցավոր բարքերի արկայությամբ, որոնք ուղղակիորեն կլանում են մեր երեխաների կյանքը։ Սա լրջագույն սպառնալիք է, ոչ պակաս սպառնալիք, քան շատ ու շատ մարտահրավերներ տարիներ շարունակ ես բարձրաձայնել եմ ու հիմա էլ եմ բարձրաձայնում, որ քանի դեռ մեր զինված ուժերից չեն կարմատախիլ արել հանցավոր բարքերը, ոչ ֆորմալ ինստիտուտները չենք փոխարինել ֆորմալ ինստիտուտներով և բանակում չենք հաստատել բարիս բուն իմաստով կարգ ու կանոն, մենք այսպիսի ողբերգական դեպքերի, ցավոք սրտի, ականատես ենք լինելու։ Այս ամենը պայմանավորված է նաև հրամանատարական կազմի երբեմն ոչ կոմպետենտությամբ, կարգապահության խիստ բացակայությամբ, հանցավոր արժեքների առկայությամբ, զինծառայողների պարապ մնալով, պատժի բացակայությամբ, այդ ամենի հետևանքն այսպիսի ողբերգություններն են։ Պետք է ուղղակի տարվի օբյեկտիվ քննություն տարիներ շարունակ, ոչ բոլորն են ենթարկվել պատասխանատվության, շատ-շատերը պլստացել են պատասխանատվությունից և որևէ ղեկավար կազմի ուսադիրներ չեն պոկվել, այսինքն մենք գործ ունենք մի տոտալ տարիներ շարունակ արմատացած հիվանդագին երևույթների հետ, որոնց հետևանքով մեր երեխաների կյանքն է կորցվում, համալիր քայլեր են անհրաժեշտ այս չարիքը մեր բանակից արմատախիլ անելու համար։ Տեսակետ կա, որ մարտական հենակետում տեղի ունեցածը հետևանք է զինված ուժերում տիրող մթնոլորտի և քանի դեռ այդ մթնոլորտն է տիրում, մենք չենք կարող հասնել բարեփոխումների, քաղաքական չեզոքության սկզբունքը խախտած զինվորականներով անհնար է հասնել այդ բարեփոխումներին։ Կիսում եք այս տեսակետը։ Այո, ես հնարավորություն եմ ունեցել այդ մասին ոչ միայն բարձրաձայն խոսելու, այլև այդ մասին ասելու անձամբ Նիկոլ Փաշինյանին, որ բարեփոխումների ինչպիսի կոնցեպտ էլ բերենք, ինչպիսի բարեփոխումներ էլ փորձենք իրականացնել, եթե դուք ՀՀ զինված ուժերում չեք հաստատել սոցիալական արդարություն, պատասխանատվության ինստիտուտը կյանքի չեք կոչել, բողոքարկման իրավունքը կյանքի չեք կոչել, այսինքն շարքայինից մինչև գեներալ բողոքարկման իրավունքը չեք բերել, համապատասխանացրել մեր իրավակարգավորումների հետ, բանակից արմատախիլ չեք արել այդ հորի բարքերը, սուտ հանցավոր արժեքներով առաջնորդվելու մտայնությունը, բանակի անձնակազմի միջև փոխհարաբերությունները չեք համապատասխանեցրել գործող իրավակարգավորումներին, կարգապահական կանոնագիրքը իրապես կյանքի չեք կոչել, դուք ոչ մի բարեփոխում չեք կարող իրականացնել։ Իմ կարծիքով բարեփոխումն ամենից առաջ հետևյալն է. փոխել զինված ուժերի բարոյա հոգեբանական մթնոլորտը, եթե դուք չեք փոխում այդ մթնոլորտը, իսկ անդեր չէ, ուզում եք միջուկային զենքի դիրապետեք, հակցրեք ձեր զինվորին ամենալավ հագուստը, տան պայմաններին համահունչ, սնունդ մատակարարեք, եթե այդ միջավայրում բարոյա հոգեբանական մթնոլորտն առողջ չէ, ավելին նպաստում է հանցավոր արժեքների գեներացմանը, խլում է կյանքեր, ոչ մի արդյունք հնարավոր չի ապահովել։ Ես ավելի շատ սա պայմանավորում եմ սպայական կազմի ցածր ինտելեկտուալ պաշարով, շատ բան հենց սպայական կազմից է կախված, բազմաթիվ հարցեր են առաջանում այս ողբերգության հետ կապված։ Ինչու են այդ զինվորներն այդտեղ գտնվել, որտեղ են եղել իրենց ավակները, սպայական կազմը, մնացած անձնակազմն ուր է եղել, ինչ հանգամանքներում են նրանք իրենց մոտ զենք գրել, ողբերգությանը նախորդող ժամանակահատվածում ինչ հարաբերությունների մեջ են եղել իրար հետ, արդյոք դա արձանագրվել է, թե ոչ։ Բազմաթիվ հարցեր կան, ու այս դեպքերը 1-2-ը չեն ցավոք։ Այսինքն, քանի դեռ այդ բարեփոխումները տեղի չեն ունեցել զինված ուժերում, խոսել նրա մասին, որ սնունդն ենք լավացրել, հագուստն է լավը, որևէ խնդիր դրանով չի լուծվելու։
Ասեմ ավելին, քանի նախարար ու շտաբի պետ ուզում եք փոխեք, քանիսին ուզում եք գեներալ տվեք, քանիսին ուզում եք աստիճանազրկեք, բանակում սրտացավություն է պետք։ Մի մարդ պետք է հայտնվի այնտեղ, որը պետք է սկսի շարքայինից մինչև վերջին գեներալը փոխի մտնոլորտը։ Պետք է որակապես նոր զինված ուժեր ձևավորվեն, միայն գեղեցիկ շենքերը չեն։ Ընդհանուր առմամբ ժամանակակից պահանջներին համապատասխանող մտայնությամբ զինված ուժերը պետք ձևավորվեն, սկսած բուժ կազմակերպումից, որովհետև բանակում մտնոլորտը կախված է նաև զորակոչից։ Ինչքան առողջ զորակոչ դու կազմակերպես, ինչքան արդարության սկզբունքի հիման վրա զինվորական ծառայությունը կազմակերպես, այնքան քիչ կլինեն ողբերգությունները։ Այս ամենը լուրջ մարտահրավեր է, որը ՊՆ-ի նոր ղեկավարությունը պետք է դիտարկի սեփական պաշտոնին նետված մարտահրավեր, զգաստանա և աշխատի փոխել ոչ կանոնադրային հարաբերությունների պատճառով ցանկացած զինծառայողի կորուստ լրջագույն հարվածը բանակի և պետության հեղինակությանը։ Պետք է մի քանի գեներալի գլուխ թռչի իր ուսադիրի հետ միասին, որ մարդիկ զգաստանան ու սկսեն իսկապես աշխատել, իսկ պետությունը պետք է կարողանա այդ առումով նաև ինտելեկտուալ սպայական կազմի խնդիր լուծել, նրանց սոցիալական խնդիրները լուծել, որպեսզի մարդիկ ոչ թե նվիրումով, այլ հավեսով ծառայեն։ Մարդիկ սիրեն իրենց աշխատանքը և ցանկանան ծառայել, ուզենան ինչ-որ բան փոխել։ Ես ցանոթ եմ բանակում բարեփոխումների այդ կոնցեպտներին, զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգերին, և չեմ տեսնում այն արմատապես փոխելու, նոր բան ստեղծելու շունչը։ Առավել ևս, այդ կադրերին չեմ տեսնում, որոնք ունակ են փոխել։ 30 տարի նույն մարդիկ են բանակում, որ փոխելու լինեին, կփոխեին այդ ընթացքում։ Уважаемые главы правительств, уважаемые участники заседания, хочу начать свое выступление со слов благодарности в адрес Лукбека Асамадиновича за традиционно теплый прием и гостеприимство, оказанное нам в этом живописном уголке Кыргызстана. От всего сердца приветствую премьер-министра Узбекистана Абдулу Нигматовича, а также полномоченного представителя правительства Кубы и Евразийском экономическом союзе. Вчера на заседании в узком составе мы уже обменялись мнениями по концептуальным вопросам сегодняшней повестки дня. И сейчас я хотел бы остановиться на некоторых аспектах обсуждаемых нами вопросов, которые имеют важное значение для наших стран. Начну с вопроса о выработке единых принципов о регулирование транспортной отрасли. Мы считаем, что дорожная карта по реализации скоординированной транспортной политики государств-членов на 2021-2023 годы является сбалансированным планом развития отрасли. Документ предусматривает комплексное развитие евразийских транспортных коридоров и последовательную работу по гармонизации законодательств наших стран в данной области. В прошлом году мы убедились в востребованности транспортно-логистического сотрудничества внутри ЕАЭС. В период пандемии в рамках объединения были сформированы зеленые коридоры для ключевых товаров. Во многом благодаря этим мерам нам удалось предотвратить возникновение дефицита продовольствия на рынке Союза и образование